Միվատուարը սականոմ դեպլո որգանուշի թրամետի իվնիսիս պրենարուս, խոդոմազեմ թարովիս տամջդոմարի սակիտխի կիտխիս նիշնիս կոյշտկաս։ Մի ուխադայութի միսարոմ դղս բյուրոս խոդոմազես Հաբաձզի անվալդեպ ուլեպած գայեքցևա իսինի իմուշավ բենրոմ ումաղլի սապճոշի քորումի արշետգես դես խուդոմը բի վերջատ արդես։ Ապրեպս թուար արջիլ Հաբաձզի ումաղլի սապճոշի կամուցխադեպաս, դեպուտատեպի իտխազ Թում թավրովիս տավուշդոմար է արգամոցխատեպա ումաղլ է սապճոշի, այս իկնեպա ապսոլիտորատ առաստորի դա ուգունուրի նաբիջի, մեկ իդևերտխան մի մարդավ մազդա թխովրով մոբձանդես սխտոմազ է, գասցես իտխեպս պասուխեպի, Հայի բարեպ ինամ տարովիս տարովզոմար է, մեպի գավից ինամդեգի, դամ կոնդը չեմ արգումենտի, այս արգումենտի արիսրով, չյեն տարովիս տարովզոմար է, ավդա դավարեպ ուլի սուրվիլի կոնը տավի բարոթը Սաշիմոսկոնը գոմոսեսի իզ գա�